Հայաստանին ինչպիսի լիդեր է հիմա պետք, եթե օրինակ բնորոշելու լինենք, հա, ինչպիսին պետք է լինի։ Հայաստանի լիդերը իմ այս իրավիճակում պետք է լինի առաջին հերթին իմ տեսակետից ինտելեկտուալ պետք է լինի լիդերը։ Չի կարելի որ հա համաշխարհային մեխանիզմներից անտեղյակ մարդ բերենք, որը չգիտի ինչը որից հետո է եւ ինչպես են աշխատում համաշխարհային մեխանիզմները եւ որ Տրամպի մոտ գնալու համար անհրաժեշտ է ապացուցես Տրամպին, որ դու դեմոկրատների սարքածը չես։ Այդքանը գոնե պետք է իմանա։ Երկրորդը դա պետք է լինի կամային անձնավորություն։ Երրորդը դա պետք է մարդ, որը ունի ճշգրիտ տեսլական եւ որը կներկայացնի հասարակությանը որպես ժամանակացույց, որ է ժամանակի, այն ժամանակի, այն ժամանակ երրորդը։ Բայց նորից եմ կրկնում, եթե մենք արմատական փոփոխություն չանենք, ինչը որ մենք նոր խոսեցինք, իմ պատկերացածով եմ ասում, իհարկե չեմ ուզում որևէ մեկին պարտադրած լինեմ։ Մենք պետքա բեկում մտցնենք իրավիճակի մեջ։ Բեկում կարելի է մտցնել այդպիսի տեկտոնիկ փոփոխությամբ,